փոփոխություն կա գրված։ Սպասեք լավ փոփոխությունների։ Այս ուղերձն էր, որ նախընտրական քարոզարշավի առաջին իսկ օրվանից Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը հնչեցրեց ամբողջ երկրով, Հայաստանի ամենամոտ բնակավայրերից մինչև հեռավոր ու սահմանամերձ համայնքներ։ Ջերմ ու սրտաբաց ընդունելություն յուրաքանչյուր քայլափոխի, անկեղծ ու անմիջական զրույց, ինչպես հարազատը հարազատի հետ։ Ժողովրդական ասուլիսի վերածվող հանդիպումների առանցքում մարդկանց ամենացավոտ հարցերն էին, իսկ դրանց պատասխանները «Առաջարկ Հայաստանին» համաժողովրդական ծրագրում են։ Ամեն մի սիրտ հիմա լույսով է լցված, վաղվա օրը նոր հույսերով է գրված, իմ ու քո ջեքը նույն երազով է կապված, Առաջարկ Հայաստանը ապագայի դուռն է բացված, Առաջարկ Հայաստանին։ Մարզային հանդիպումների վերջին հանգրվանը Արարատն է։ Գագիկ Ծառուկյանը Մասիսում նախ հարգանքի տուրք է մատուցում հանուն հայրենիքի նահատակված քաջորդիների հիշատակին։ Ինչպես ամենուրեք, այստեղ էլ ԲՀԿ առաջնորդին սպասում են աղ ու հացով, երգ ու պարով, ընդունում ինչպես հարազատի ու սրտացավ մարդու։ Մասիսցիներին ուղղված խոսքում Գագիկ Ծառուկյանը նախ շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար։ Չնայած ճնշումներին մարդիկ չեն վախեցել ու եկել են հանդիպելու, լսելու նրան։ ԲՀԿ առաջնորդը հայտարարում է, ոչ մի սպառնալիք իրեն քաղաքական պայքարից հետ չի պահի։ Հանուն հայրենիքի ու ժողովրդի պատրաստ է գնալ մինչև վերջ։ Այսօր հիմնական քանդել, ավիրել, բռնել, խլել, նստեցնել։ Է այդ երկրում որևէ մեկը կգա ներդրում կատարի, հարց եմ տալի։ Եթե մարդը գործարանը գնել է որոշումով 25 տարի անցել է, 25 տարի աշխատել է, ներդրում արել, մարդիկ աշխատում են, ամսական 500 միլիոն դրամ հարկ է տալիս ու նայում են, որ հակառակ ենք խոսում, ճիշտ ենք խոսում, ժողովուրդը ընդունում է, հավատում է, վստահում է, հույս է կապում, արդեն անցնում են բռնելու, խլել։ Էս էլ ցավը տանեմ, ես ասել եմ իմ հայրենիքը ունեցվածքը չեմ փոխի։ Օրենքի առաջ բոլոր հավասար են։ ԲՀԿ առաջնորդը խոսում է նաև բարեկամ Ռուսաստանի հետ սրված հարաբերությունների մասին։ Եղբայրական երկու երկրները միմյանց հետ կապված են ամուր թելերով։ Ռուսաստանը մշտապես եղել է Հայաստանի թիվ 1 տնտեսական գործընկերը առևտրաշրջանառության ռեկորդային ցուցանիշներով։ Այսօր դրել են Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնում են։ Եղբայր, քու բարեկամ երկրի հետ խես փչացնում։ Այդքան մարդ դուրս է աշխատում է, գումարներ է ուղարկում։ Ու ամսական Ռուսաստանից 160 միլիոն դոլար գումար է գալիս։ Տարեկան 3 միլիարդ գալիս է Իրանից, խաղողից, ծաղիկից, կոնյակից։ Շուկաները փակվել է։ Այսօր հայտարարում են, որ մենք այդ փողերը տալու ենք։ Այդ տալուց եկեք հələ թափածը մի հատ հաշվեք։ Թափում են մարդիկ օրեկան, մարդիկ վարկ են վերցրել, բան են ձեռնարկել, հույսով հավատով, ամիսը պրծել, այսօր աշխատավարձ պտի տա, այսօր հարկ պտի տա, այսօր բանկին տոկոս պտի տա, որ այդ սաղ ավիրվեց։ Մենք այլընտրանք ունենք նոր շուկաներ։ Ժողովուրդ ջան, 10 տարի չեն կարա շուկա բացեն Եվրոպայի հետ։ Թուրքիան չի կարում բացի քանի տարի։ Էդ ոնց եք Եվրոպայի հետ շուկա բացելու։ Էդ ժողովուրդը սնանկանալու է, քանդվելու է, չորանալու է, չի լինելու։ Գագիկ Ծառուկյանը վստահ է, Ռուսաստանի հետ հարաբերությունները կարելի է կարգավորել շատ կարճ ժամանակում։ Պետք է հարաբերությունները պահեն, տնտեսությունը չի լինում իշխանամետ կամ ընդդիմադիր, չի լինում արևմտյան կամ ռուսական։ Այդ տնտեսությունը հիմնական կամ աշխատում է, կամ զարգանում է, կամ ծաղկում է, կամ քանդվում է։ Այսօր քանդման եզրին կանգնած ենք ու ասելով բիբարի փողն եմ տալու, ծաղիկի փողն եմ տալու։ Դե տվեք, եկեք արձանագրեք, ով է տվողը։ Սուտ ասելով երկար ճանապարհ չկա, ժողովուրդ ջան։ Ռուսաստանի հետ հարցն էլ մի օրվա հարց է։ Նրանց ասածը, եթե նայում եք, ասում են հայերը մեր բարեկամներն են, մենք 100 տարի մեր ընկերներն են, մեր հարազատներն են, մենք չենք ուզում։ Բայց ղեկավարությունը ուրիշ ճանապարհ է բռնել, ժողովրդի հետ հարց չկա։ Իսկ այդ հարցը մի օրվա հարց է, որ զարգացնենք, ծաղկացնենք, վստահություն, ջերմ շփվել, առուվաճառ, ներդրումներ, զարգացում, ամեն ինչը։ Չնայած ճնշումներին եւ վախի մթնոլորտին Գագիկ Ծառուկյանը հորդորում է անպայման մասնակցել ընտրությանը։ Յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ իր քվեից է կախված Հայաստանի վաղվա օրը։ Սենց բան երբեք չի եղել։ Սկի 36 թվին չի եղել։ Մարդիկ խոսան բռնեն, վախի մթնոլորտ, գործից հանեն։ Դա համար ես չեմ ասում մարդիկ հայտարարեն։ Այլ ընտրության օրը գնացեք, ում հավատում եք, ով արած գործ ունի, ում վստահում եք, ձայն էլ նրան էլ տվեք։ Ձեր ցավը տանեմ, կընտրեք էլ շնորհակալ եմ, չընտրեք էլ շնորհակալ եմ։ Կարևորը իմացեք մի բան, որ ձեզնից է կախված ձեր վաղվա ապագան, ձեր երեխաների վաղվա ապագան, ձեր ցավը տանեմ։ Ներքին համերաշխություն, միասնություն, հանդուրժողականություն։ Այս սկզբունքներն է, որ առաջնահերթ է համարում Գագիկ Ծառուկյանը։ Ես այն մարդն եմ, որ ցանկանում եմ հաշտություն, համերաշխություն, բարիություն, կամեցողություն, ոչ թե բռնել, ցավացնել, խլել, պատժել, նստեցնել։ Բոլորի ներկայությամբ ասում եմ, կան ստեղ օրգաններից, կան ՔՊ-ից, հարց ունեք, տվեք, պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանելու, կարաք քննադատեք, քննադատեք, տեղին լինի կընդունեմ, տեղին չլինի կպատասխանեմ։ Ծառուկյանը հարցերից չի խուսափում։ Ծառուկյանը երկու խաղ չի խաղում։ Ծառուկյանը ռեալ իրական հայ մարդ, ժողովրդի կողքին կանգնած, իր երկրի կողքին կանգնած մարդ է, որ ուզում է լավ լինի, իր ժողովրդի դեմքին ժպիտ լինի, կարողանանք զարգացնենք, ծաղկացնենք։ Բարգավաճ Հայաստանի հաղթանակի դեպքում առողջապահությունն ու կրթությունը լինելու են անվճար։ Առաջիկա 2 տարիներին նվազագույն աշխատավարձը փուլային տարբերակով դառնալու է 150 հազար դրամ։ Կրկնակի նվազեցվելու է գույքահարկը, իրականացվելու է մինչև 3 միլիոն դրամի չափով վարկային համաներում։ Ասենք ես ունեմ մի հատ 3 միլիոն վարկ, Այո։ մի հատ 2։ Այո։ Ձեր ընտրվելու դեպքում Այո։ էդի մարվում է։ Եթե մենակ քո անունով է 5 միլիոնը, ոչ։ Չէ, կեսն է կնոջս անունով է։ Դա վերաբերվում է շնչին։ Ընտանիքում կա 4 հոգի, չորսն էլ մինչև 3 միլիոն դրամ ներում է շնորհվելու։ Ես իմ գրպանից չեմ տալիս։ Եթե այսօր պետության պարտքը 15 միլիարդ է, ժողովուրդ, 15 միլիարդ, 8 միլիարդը կուտակվել է Փաշինյանի օրոք։ Թող 15 միլիարդի տերը դառնա 16 միլիարդ 100 միլիոն։ Ժողովուրդը բան չի կորցնում, պետությունը բան չի կորցնում, այլ 2 միլիոն 200 հազար մարդու կյանք է շնորհում, ճահիճից հանում է, հնարավորություն է տալիս իր աշխատած փողը օգտագործի իր ընտանիքի վրա, իր երեխայի վրա։ Արցախից տեղահանված քաղաքացին բարձրաձայնում է սահմանամերձ բնակավայրերում աշխատատեղերի ստեղծման անհրաժեշտության մասին, ակնկալում, որ կտրվեն արտոնություններ։ Ստեղ ինչքան բնակչության հետ շփվում եմ, սա սահմանամերձ տարածքներից է, որ աշխատանք չկա։ Մի հատ առաջարկությունով խորհրդարանում ներկայանաք, սահմանամերձ շրջանների հարկերը այն աստիճան իջեցվի, որ ձեր տա աշխատատեղեր դրվի, որ մարդիկ իրենց տարածքներում աշխատանք ունենան։ Ծրագրում գրած է, այսօր սահմանամերձ գոտում գույքահարկը պետք է հանվի, շինարարության համար, եթե մարդ ուզում է իր տղայի համար տուն կառուցի, հələ պետք է մի 2 միլիոն էլ տրամադրեն, որ սահմանները չդատարկվի։ Գյուղացին սահմանամերձ գոտում բարիք ստեղծող է, սահման պահող է, դատարկված էլ չի վերականգնվի, այլ հակառակը, պետք է դոտացիա էլ տան, հնարավորություն էլ տան, որ գոնե մարդիկ սահմանի բերանը բնալով որոշ արտոնություն, առավելություն ունենան։ Հունիսի 7-ին, համար 7-ին, հրաժեշտից առաջ Մասիսում հաղթանակ է մաղթում Գագիկ Ծառուկյանին ու նրա թիմին։ Քո ցավը տանեմ։ Պարոն Ծառուկյան, պատիվ է ինձ ձեր ձեռքը բռնել։ Աստված ձեզ պահապան։ Շնորհակալ եմ։ Իմ ու թիկունքը ցավը տանեմ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան։ Գագիկ Ծառուկյանի հաջորդ կանգառը մարզկենտրոն Արտաշատում է։ Թատրոնի հարող հրապարակը մարդաշատ է, ընտանիքներով են այստեղ։ Եկել են աղուհացով, երգ ու պարով, անակնկալ նվերով դիմավորելու հարազատ մարդուն։ Թագավորս։ Լավ է, պարոն Ծառուկյան, սիրով եմ ուզում տեսնեմ ձեզ։ Միշտ տենում եմ ձեզ, Ծառուկյան։ Լավ տեսնեմ, առողջ տեսնեմ։ Մենք էլ ձեր կողքին ենք։ Ձեզ պիտի կայացեք։ Թևը ո՞նց է, պարոն Ծառուկյան Չի ջան։ լավանում, չեն թողնում։ Լավ կլի, լավ կլի։ Բարև ձեզ, պարոն Ծառուկյան։ Շատ ուրախ ենք, որ եկել եք մեր քաղաք, մեր շուրջ։ Շատ Սրտանց նվեր ունենք ձեզ համար։ Ձեռքի նկարած մատիտով։ Մարդիկ ուզում են աշխատել ու վայելել սեփական քրտինքով վաստակածը, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Մինչդեռ օրըստօրե ավելանում է ժողովրդի բեռը։ ԲՀԿ առաջնորդը վերջին օրերին հարյուրավոր ահազանգեր է ստանում։ Բազմաթիվ տնտեսվարողներ ու հողի մշակներ խուճապի են մատնվել Ռուսաստանի հետ հարաբերությունների սրման ու արտահանվող ապրանքների սահմանափակումների պատճառով։ Սա օրը խոսել է, որ մենք խաղաղություն ենք բերել։ Մինչև սարքեցին Ռուսաստանի տնտեսական պատերազմ։ Մարդիկ մշակում են, վարկ են վերցրել, աշխատացնում են, վարկը փակեն, տունը պահեն, աշխատավարձ տան, այսօր սաղ տանում թափում են։ Նրանց մտածել է կերպը մենակ նայեք։ Ժողովուրդ ջան, ծաղիկը վեկալեք, տարեք ձեր հարազատներին նվիրեք։ Անգրագետներ, այդքան ծաղիկ ինչքան արտահանում է, դու այդքան բնակչություն չունես, որ տան։ Երկրորդ օրը ում են տալի, երրորդ օրը ում են տալու։ Այսօր շուկաներում արդեն ապրանքները թափում է։ Մեքենաները չեն կարող ներս մտնել։ Հարյուրավոր զանգեր ֆուռի վարորդներից սկսած մինչև ֆերմերներից, գործարարներից, որ մտածում են ինչ պետք է անեն, ինչ ա լինելու իրենց վերջը, որտեղ նայելով վերջը կործանումն է, սնանկացումն է, էլ չգիտեն դրա տակից ոնց են դուրս գալու։ Խեղճացած ժողովուրդ ենք դառել։ Այսօր տնտեսական պատերազմ էլ եղավ, մի հատ էլ աղքատ ժողովուրդ ենք լինելու, որ էլ հույս չկա, որ կարողանաս մի բան վաճառես, քո մշակածը, քո ստեղծածը։ Երկրի առջև ծառացած մարտահրավերներին դիմակայելու փոխարեն հասկանալով, որ օր օրի մարդիկ ավելի ու ավելի են համախմբվում իր շուրջ, իշխանությունն անցել է բռնաճնշումների։ Այսօր, ժողովուրդ ջան, մարդիկ վախում են, Ծառուկյանն եկել ա, որ գան, որտեղ կբռնեն, հակ կգրեն, գործից կանեն։ Ցեմենտի գործանից 200 մարդու ծանոթագիր են ուղարկել։ Վախի մթնոլորտ ա, հաշվարկներ են արել, հարցում են արել, որ իրանք շատ հետ են, որ ժողովուրդը չի խոսում, 65% ասում է, չենք ընտրելու ոչ մեկին։ Նրանք արդեն գիտեն իրենց վախը։ Կամ միանգամից կանչում են զինակոչի, 6-ից 140 հոգի կանչել էին, ասորիներին։ Էս ա ներկայացուցիչ ստեղ ա, բայց դուխով տղա ա, տենց երկիր չեմ պահում, ձեր ցավը տանեմ։ Երկիրը տենց վախի մթնոլորտով խայտառակում ա, զարգացում չկա։ Նրանք արդեն պետք է գնան։ Գնալու ճանապարհը արդեն իրանք բռնել են։ Հիմա էլ հերթը հասել է Արարատ ցեմենտին, տարածաշրջանի խոշորագույն հարկատուին ու գործատուին։ Տարեցտարի այստեղ ավելացել են ներդրումները, կտրուկ իջեցվել է ցեմենտի գինը։ Գործարանը խլելու սպառնալիքներով ոչինչի չեն հասնելու, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Տեսնելով, որ Ծառուկյանը լավ ծրագիր ա կազմել, ժողովուրդը ընդունում ա, հավատում ա, Ծառուկյանը սուտ չի ասել, սարքող կառուցող մարդ ա, մարդկանց ընդունում, աջակցում ա, արդեն գործեր են հարուցել Ծառուկյանի վրա։ Գործանը ձեռից առնում ենք, սա խնդում են, այ ցավը տանեմ, 22 թվից մինչև հիմա նորից ներդրումն եմ արել, որ էս քան շինարարություն ա գնում, մարդիկ խնդիր չունենան։ Գներն էլ ցեմենտ էժանացրել եմ, սարքել եմ 50,000-ից 40,000։ Ծառուկյանը կառուցող մարդ ա, Ծառուկյանը քանդող չի, ավիրող չի, Ծառուկյանը չարություն չի բերում։ Այսօր ամբողջ ազգս ատելություն, չարություն, նախանձություն, չկամություն։ Ժողովուրդ ջան, վերջ պետք է դրվի դրան։ Հաջողությունը միասնության մեջ է։ ԲՀԿ առաջնորդը կետ առ կետ ներկայացնում է նաև «Առաջարկ Հայաստանին» ծրագիրը, որում հատուկ դրույթ կա նաև կենսաթոշակի վերաբերյալ։ Այն պետք է համապատասխանեցվի նվազագույն սպառողական զամբյուղի մակարդակին, դարձնելով 100,000 դրամ։ Իրենց հաշվարկով նվազագույն ծախսը մի մարդու կազմում է 78,000 դրամ։ Մի ամիս առաջ 10,000 դրամ ավելացնելով կազմում է 49։ Բա թոշակառուն ֆոկուս չի կա, այդ ոնց է ապրելու։ Համ գույքի հարկ վճարի, համ գազ վճարի, համ հոսանք վճարի, համ հագնվի, համ ապրի, համ էլ թոռանը նվեր առնի։ Ոնց։ Մեր ժամանակ, որ մենք զրացիոն տրվեց, անմիջապես լինելու է 78,000, մինչև 100,000 մի տարվա մեջ դառնալու է։ Պետք է ճիշտ կազմակերպվի, որ տնտեսական աճ լինի, բյուջեում գումար լինի, որ կարողանաս ճիշտ օգտագործել։ Միայն նրանք կարողանում են լավ պարգևավճարներ տան իրենց թիմակիցներին։ Էլ չեն ասում, ուսուցիչը 120,000 է ստանում, բայց նրանք ամսական 8 միլիոն պարգևավճար։ Տնտեսության զարգացման համար ԲՀԿ առաջնորդը առաջ է քաշում առնվազն երկու խոշոր ներդրումային ծրագրի իրականացումը։ Առաջինն է Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի կառուցմամբ, ինքն արդեն արել է։ Մեգա նախագիծը միլիարդավոր դոլարներ է բերելու Հայաստան։ Մարդիկ իրենց կյանքում լավ փոփոխություններ են տեսնելու։ Այսօր արդեն օվկիանոսից օվկիանոս թնդում է Հայաստան, առաջի քրիստոնյա ազգ, 20 միլիոն մարդ կա ժողովուրդ, մոտավորապես 100 միլիարդ փող է մտնելու երկիր։ Բոլորն էլ փողի տեր են դառնալու, հարստանալու են, գործի մեջ են լինելու, այդ բոլորը եւ պետությունում է մնալու, եւ իմ ժողովուրդը օգտվելու է։ Նմանատիպ մեկ-երկու ծրագիր իրականացնենք, ուրիշ բան պետք չի։ Ներդրում էլ կլինի, շարժ էլ կլինի։ Կաննում կայացավ կինոփառատոն։ Ես ծրագիրը ուղարկել էի, ամսագիրը խնդրեմ, գրած է փոքրիկ պետություն Հայաստան, ամբիցիոզ ժողովուրդ, որ մենք տենց մեծ օվկիանոսից օվկիանոս ծրագիր ենք իրականացնում, իմ ազգին ավելի մեծ ճանաչում տալու, հզորություն տալու եւ Հայաստանին նույնպես ավելի մեծ ճանաչում տալու համար։ Այնպես որ սպասեք լավ փոփոխությունների։ Քաղաքի վաստակաշատ ուսուցչուհիներից մեկը, որը բազմաթիվ բանաստեղծությունների հեղինակ է, երազում է հրատարակել դրանք։ Տարբեր դռներ է թակել, բայց ոչ մի արձագանք։ Հիմա տես, տատիկի գրքերը հոյակապ սարքած ուսուցչուհի է, փոխանակ նայեն, աջակցեն, տպեն, նայելով հիանում ես, բայց չեն տպում, այլ են, որ նայելու բան էլ չի, այդ գրքերն են տպում։ Դա համար մենք այսօր այսօրին ենք։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Արտաշատցիներին հրաժեշտ տալուց առաջ ջերմ ու անկաշկանդ շփումն է։ Շատերին անվանական է ճանաչում, որպես հուժ մարդիկ ոչ միայն լուսանկարվում են, այլև Գագիկ Ծառուկյանի մակագրությունն են խնդրում։ Միշտ ասել եմ, կասեմ ու կասեմ։ Սիրում եմ քեզ, հարգում եմ շատ։ Արդարության օրը մոտ է, Հայաստանը նորից կփայլի։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան։ Բարև ձեզ, բարև Շատ ձեզ։ բարի ձեզ, ինչպե՞ս եք։ Շատ Մենք ուժեղ։ ուրախ ենք, որ դուք մեր կողքին եք, ժողովրդի կողքին եք, մեր հետ միշտ կանգնած եք, մենք էլ ձեր կողքին ենք միշտ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, արդարություն մեր երկրին։ Արդարը լույսով կարդարացվի, Հայաստանը նորից կծաղկի, ժողովուրդը։ Գագիկ Ծառուկյանի մարզային քարոզարշավը եզրափակվում է Արարատ քաղաքում։ Այստեղ գիտեն ըստ արժանվույն գնահատել իրենց մարզում տասնամյակների ներդրում ունեցած մարդուն։ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ հազարավոր համակիրներ երթով շարժվում են Արարատի հրապարակ։ Քաղաքի փողոցներում հաղթական մթնոլորտ է, բարձր տրամադրություն։ Մարդիկ հավատով ու հույսով են սպասում հունիսի 7-ին, վստահ, որ սպասված հաղթանակն իր հետ լավ փոփոխություններ է բերելու։ ԲՀԿ առաջնորդին աջակցություն են հայտնում նաև հարակից շենքերից։ Բազմամարդ երթի վերջը չի երևում, իսկ ընթացքում նորանոր խմբեր են Գագիկ Ծառուկյանին ու նրա թիմակիցներին միանում։ Քիչ անց քաղաքի կենտրոնական հրապարակում հնչելու են Hayat Project-ի սիրված կատարումները, իսկ մինչև այդ արարատցիները մեծ ոգևորությամբ են ԲՀԿ առաջնորդին դիմավորում։ Կգա օրը խաղաղ ու պայծառ, երբ հայ տունը երգով կլցվի, երբ մայրերի աչքը կժպտա, երբ երեխան ալ հող կաճի, երաշխավորված խաղաղությամբ, թող բացվի ամեն լուսաբացը, թող հացների արդար ձեռքով, թող կյանքը դառնա բարեկեցիկ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, արդարություն մեր երկրին։ Մինչև ելույթը Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում սպարապետ Վազգեն Սարգսյանի արձանին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Ավելի քան 2 տասնամյակ միասին աշխատել են, հաղթահարել բազմաթիվ դժվարություններ, շենացրել օջախները։ Արարատցիների ջերմ հյուրընկալությունը երկար տարիների վստահության արդյունք է։ Հարգելի սիրելի արարատցիներ, ի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ ձեր հետ հանդիպման, լինելու եմ շատ անկեղծ, պարզ, անմիջական, իրական, բնական։ Երկար ժամանակ 2002 թվականից շփվում ենք, գիտեք, որ ես հարգում եմ մարդուն, աշխատողին, թիմակցին եւ չի եղել մի բան ասեմ, խոստանամ, չկատարեմ։ Ճիշտ է, թե ոչ։ Այսօր ամենակարևորը ոչ թե ճարտար խոսելն է, այլ պետք է մարդու հարցը կարգավորվի, այն խնդիրն ու պրոբլեմը լուծվի։ Գագիկ Ծառուկյանը վստահեցնում է, չնայած իշխանության շանտաժին ու սպառնալիքներին, չի նահանջելու, մարդկանց հուսախաբ չի անելու։ Զգալով մարդկանց վստահությունը, հավատքը Ծառուկյանի հանդեպ, իշխանությունները ընկնելով մեր հետևից, ինչ որ չեմ զավոտն եմ առնելու, ժողովուրդ ջան, տալու եմ քեզ, այ ախպեր, եթե տալու ես ժողովրդին, տուր, կյանքում 100 հատ գործարան էլ կորցնեմ, ես չեմ կարա հետ կանգնեմ, եթե հետ կանգնեմ, այս երկրում ես չեմ կարա ապրեմ։ Ես իմ ժողովրդի հետ եմ, իմ ժողովրդի կողքին։ Դա 100%-ով իմացեք, ժողովուրդ ջան։ Ով տեսնում է, Ծառուկյան ջան, քեզ հավատում ենք, հանկարծ զատի չդնես, էլի։ Դու ես գետինը մտե, ոնց կարամ զատի դնեմ։ Թող բռնեն էլ, թող նստեցնեն էլ, թող գործարան էլ առնեն։ Արարատում եւս ամենաշատը անվտանգային խնդիրներով են մտահոգված, բայց Փաշինյանի հայտարարած խաղաղությունը պատրանք է։ Եթե այս իշխանությունը մնա, Արցախի ճակատագրին նաև Հայաստանը կարժանանա, կրկին զգուշացնում է Գագիկ Ծառուկյանը։ Ժողովուրդ ջան, այնքան ասեցին խաղաղություն ենք բերել, ձեր ցավը տանեմ, խաղաղություն ենք բերել։ Ա որտեղ է ձեր բերածը։ Սաղ սահմանների վրա ադրբեջանցիները նստած են հիմնովին բետոնապատած, հետ հետալու նպատակ չունեն, մի հատ բաժն են ներկայացնում։ Թող ներկայացնեն իրենց ստորագրած պայմանագիրը խաղաղության, ես մասսայական ներողություն խնդրեմ։ Մեր այսօր գերիները այնտեղ են։ Ադրբեջանցիները սահմանի վրա նստած խաղաղություն ենք բերել։ Եթե տենց շարունակվեց նույն ճակատագիրը մեզ Հայաստանին արժանանալու, ասել է Երևանը, Սևանը, Ադրբեջանը ու վերջ։ Ինչ որ ասում եմ հիմնավորած կետերով, օրով։ Ցանկացած խնդիր, այդ թվում Ռուսաստանի հետ սրված հարաբերություններն ու կիրառվող սահմանափակումները կարող են կարգավորվել ամենասեղմ ժամկետում, բայց դրա համար համապատասխան քվե է անհրաժեշտ։ Երբ որ հնարավորություն կտաք Ծառուկյանին որոշելու, մի օրում ճանապարհներն էլ բացվի, լրիվ կանաչ ճանապարհ, սաղ հարգանքով, ոնց որ սաղ մեքենաները գնում են, իրավունք ունեն Վրաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Ղազախստանի, մերոնք պետք է 8 ժամ կանգնացնեն, պետք է մարդը մտածի, ժողովուրդ, քայլ կատարի, ժողովրդի մատից փուշ անի։ Գագիկ Ծառուկյանը մերժում է բաժանարար գծերը։ Մարդիկ իրենցից հետո պետք է հետագիծ ունենան։ Ես հաշտությունից եմ խոսում, անտե բռնել, ատելություն, թշնամանք, ախպերը ախպոր հետ չի խոսում, հարևանը հարևանի հետ չի խոսում։ Այ ձեր ցավը տանեմ, մի կյանք ենք ապրում։ Ջան ասեք, ջան լսեք, ձեր ցավը տանեմ։ Ուրիշ բան չկա, պետք է պայման եւ հնարություն։ Ես պատրաստ եմ իմ թիմով ստեղծելու պայման հնարություն, իմ ժողովրդին ուրախացնելու, երջանկացնելու, հիմնական երաշխավորած խաղաղություն ապահովելու, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ ԲՀԿ առաջնորդը վիճակագրական ամենաթարմ տվյալներն է բերում։ Դրանք խոսում են իշխանության անպատասխանատու վարքի մասին։ Մարդիկ այսօր կեսը սոված են, այսօր երեկվա վերլուծությամբ ես նայեցի 18%-ը խնդիր ունի սնունդի Հայաստանում։ Բա դու ղեկավար լինելով ոնց կարաս գիշերը հանգիստ քնելով ու դու չմտածես քո ժողովրդի համար, որ մարդիկ այսօր սպասում են, համբերում են, որ վաղը լաւ կլինի։ Պետք է մարդը լսելու ունակություն ունենա։ Ոչ թե ասի՝ ես եմ ու կամ, ես եմ որոշողը։ Ամենախելոք մարդ աշխարհում չկա։ Խելոքը նա է, ով կարողանում է մարդկանց լսի, տարբեր ոլորտների մարդկանց եւ բոլորին գումարի, լիարժեք իրականը կյանքի կոչի, որ մարդիկ զգան իրենց մասին մտածող կա։ Երիտասարդներն են մեր երկրի ապագան կերտողները, ուստի քաղաքական ու հանրային հարթակներն առաջնահերթ պետք է տրվեն նրանց։ Սա է Գագիկ Ծառուկյանի դիրքորոշումը։ Քանի որ մեր երաժիշտներն էլ այսօր այստեղ են, ես ես շնորհակալություն եմ հայտնում եւ մեր երիտասարդությանը ցանկանում եմ լավ տրամադրություն, նրանք են մեր հույսը, լույսը, մեր ապագան, մեր երկիր կառուցողները, շենացնողները։ Իրանց ցավը տանեմ ես։ Աստված պահապան, Աստծո ձեռը իրանց գլխին լինի, միայն երկրից չբացակայեք։ Մեր երկրում պիտի կառուցենք, շենացնենք, թույլ մարդիկ են գնում։ Մինչև վերջ պիտի պայքարենք, մեր ազգին ուրախացնենք։ Շնորհակալություն, լավ ժամանց, բարձր տրամադրություն։ ԲՀԿ առաջնորդին մարդիկ հրաժեշտ են տալիս ջերմ ծափողջույններով, նվիրում ուժի, արիության, իշխանության և հաղթանակի խորհրդանիշ այս առյուծը։ Հայ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում։ ԲՀԿ առաջնորդը հեռանում է Արարատից, իր հետ տանելով այն սերն ու ջերմությունը, որ քարոզարշավի ամբողջ ընթացքում զգացել է մարդկանցից։ Երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Իսկ հետո բեմահարթակը երաժիշտներինն է։ Hayat Project Band-ի հիթային դարձած կատարումները ոչ միայն երիտասարդներին, այլև քաղաքի մեծ ու փոքր բնակիչներին են ջերմացնում։ Օրվա տերերը հազարավոր արարատցիներն են, որոնք ժամեր շարունակ բարձր տրամադրության մասնակիցն են դառնում հիշարժան ու անմոռանալի երեկոյի։